Շնորհակալություն։ Տիկին նախարար, նախ շնորհակալություն եմ հայտնում զեկույցի համար կատարված աշխատանքի եւ կատարվելիք աշխատանքի վերաբերյալ ձեր փոխանցած տեղեկատվության եւ գետնի վրա իրականացված աշխատանքի մասով։ Ես որպես Սյունիքը ներկայացնող падգամավոր ուզում եմ նաեւ իմ դիտարկումները ասել ձեր ներկայացրած տեղեկատվության վերաբերյալ։ Մեր մարզում աննախադեպ ծավալի եւ շինարարական եւ համերգային ծրագրեր են իրականացվել մշակույթի ոլորտի մասով, լինելով նաեւ մշակույթի մարդ, հատուկ ուշադրություն եմ դարձնում եւ կապիտալ ծախսերի մասով մշակութային ժառանգության, վերականգնման, մոդուլային կենտրոններ տեղադրելու եւ համերգների միջոցառումներ կազմակերպելու վերաբերյալ, բայց դրանից զուգահեռ ունեմ կրկին բազմաթիվ հարցեր եւ առաջարկներ։ Նախ կուզենայի նշեք ՅՈՒՆԵՍԿՕ-ից խոսեցիք, եթե չեմ սխալվում, հայտ է նախատեսվել կամ հայտ է ուղարկվել ՅՈՒՆԵՍԿՕ հիմնական մշակութային ժառանգության հիմնական ցանկում Տաթևի վանքը ներառելու մասով, ինչ փուլում է եւ կուզենայի նաեւ նշեք, մենք կարողանում ենք ապահովել այնպիսի ծառայություն պահպանության իմաստով, որ ինչպես օրինակ նորավանք չկարողացանք ՅՈՒՆԵՍԿՕ-ի կազմում ներառել, հաշվի առնելով հարակից տարածքում ապօրինաբար եւ եկեղեցու հանդեպ ոչ հարգալից ձևով կատարված շինարարական աշխատանքների պատճառով չկարողացանք ներառել ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության կազմ, կարողանում ենք արդյոք ապահովել, որպեսզի մեր մնացած հուշարձանները նման ճակատագրի չարժանանան, որովհետև հուշարձանների պահպանության իմաստով դա առաջնահերթ է պահպանությունը ճիշտ իրականացնել, այնուհետև կապիտալ ծախսերը։ Ի պատիվ ձեզ, մեր մարզում բազմաթիվ շինարարական աշխատանքներ են արվում հուշարձանների վերականգնման մասով, բայց ես ուզում եմ առանձնացնել մոդուլային կենտրոնները, որը տեղադրվել է եւ շուտով շինարարությունը կավարտվի Զորաց քարերում, շուտով նախատեսվում է նաեւ Հին Խնձորեսկ գյուղատեղիում, որը շուտով հնավայրի կամ արդեն հնավայրի կարգավիճակ ունի։ Ինչով եմ կարևորում, որովհետև մենք բաց տարածքներում ունենալով հուշարձաններ եւ հեկտարներով տարածքներ, մենք անգամ չունենք մինիմալ հիգիենայի պայմանները ապահովող հնարավորություն, որը շատ մեծ ազդեցություն է ունենում զբոսաշրջության զարգացման իմաստով, վատ ազդեցություն է ունենում։ Մենք չենք կարողանում լայնամասշտաբ միջոցառումներ անել կամ փորձելով անել, բախվում ենք բազմաթիվ լուրջ խնդիրների։ Նաև կուզենամ ձեր ուշադրությանը գրավել Վերին Խոտանանի եկեղեցու վերականգնման անհրաժեշտության համար նախորդ տարի ես ձեզ, եթե չեմ սխալվում, գրավոր դիմել էի այդ մասով եւ կուզենամ նաև ձեր ուշադրությունը գրավել, վստահ եմ դուք տեղյակ եք Շրվենանցի դպրոցի մասով, որ մեր կապանցիներից համար առանձնահատուկ նշանակություն ունի, նաև իր ճարտարապետության իմաստով, որևիցե ծրագիր ունեք այդ մասով ինչ որ բան պլանավորվել է իրականացնել, թե ոչ, եւ կուզենամ նաև նշեք ի վերջո ինչ էր տեղի ունենում Ծիծեռնակաբերդի վերանորոգման շուրջ, իմ համար շատ տարօրինակ աղմուկ էր բարձրացել, փոխանակ բոլորս գովեստով եւ շնորհակալությունով վերաբերվենք կատարված աշխատանքի համար եւ առանձնահատուկ ուզենամ նշեք 26 թվականին նախատեսվում է այնտեղ այլ շինարարական աշխատանքներ իրականացնել, թե ոչ, որպեսզի Ծիծեռնակաբերդի կամ իր հարակից տարածքում, որպեսզի նախորոք իմանանք ինչա տեղի ունենալ։ Շնորհակալություն, արձագանքի դեպքում մի քանի ասելիքներ նորից ունեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դանելյան։ Ես էլ կուզեմ շնորհակալություն հայտնել, որովհետև դուք պարբերաբար կարևոր հարցեր եք բարձրացնում Սյունիքի մարզում տարբեր թե մշակույթի, թե կրթության եւ թե այլ ոլորտների հետ կապված, որոնք նաեւ մեր ուշադրությունն են կոնկրետ ուղղությամբ ուղղորդում եւ կարողանում ենք այդ ավելի նպատակային աշխատանք տանել։ Տաթևի մասով, այո, մենք ուրեմն ուժեղացված պաշտպանության ցանկում ներառելու հայտը ներկայացրել էինք արտաքին գործերի նախարարություն, հիմա աշխատանք է ընթանում նախնական ցանկից հիմնական ցանկ հուշարձանը տեղափոխելու ուղղությամբ եւ կարծում եմ, որ եկող տարվա ընթացքում այդ աշխատանքները կամփոփենք, ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ում ուրեմն ցանկերում հուշարձաններ ընդգրկելու մեր քաղաքականությունը մենք սկսել ենք առաջին հերթին բյուջետային նման միջոցառում նախատեսելով, որը
ստեղծել է հնարավորություն, որ դա դառնա ամենօրյա աշխատանք, այսինքն մենք հիմա ամենօրյա աշխատանք ենք տանում, որպեսզի մեր հուշարձանների պաշտպանվածության եւ նաեւ այս համաշխարհային ժառանգության ցանկերում ներառելու հետևողականություն լինի, ինչ վերաբերում է նրան, որ կարողանան կանխարգելել եւ այլ հուշարձաններ այնպիսի խաթարումների չհանդիպեն, որ հետո դրանք հնարավորություն չտան որևէ ցանկերում ընդգրկել, դա շատ լուրջ խնդիր է, իրապես շատ լուրջ խնդիր է, մեր նախարարության գրագրությունը, որ նայեք, մենք ամեն օր գրեթե մի շարք գրություններ ենք ուղարկում իրավապահ մարմիններին կամ ներքին գործերի նախարարություն կամ դատախազություն տարբեր հուշարձաններում չթույլատրված գործողությունների մասով, ամենատարբեր ուրեմն կառույցների կամ քաղաքացիների կողմից եւ իրականում հուշարձանների հանդեպ նաեւ հանրային հոգատարությունը շարունակում է մնալ մեր հասարակության ամենակարևոր խնդիրներից մեկը, պետք է հիշեցնեմ, որ մենք մի նախաձեռնություն ենք սկսել մեր բոլոր հուշարձանները եւ բոլոր դպրոցները փորձելով փոխկապակցել մի ցանցի մեջ եւ մեր դպրոցներին ներկայացրել ենք շատ պարզ ուղեցույց հուշարձանների պահպանման եւ մեր յուրաքանչյուր դպրոցի ներկայացրել ենք իր մոտակայքում գտնվող հուշարձանների ցանկը, ակնկալելով, որ իրենք էլ պետք է խնամքի տակ առնեն եւ կարողանան նաեւ իրենց կողմից հավելյալ ուրեմն հոգացություն ձևավորել, որը նաեւ հանրային վարքականon է, բացի նրանից, որ կոնկրետ է տարածքի մաքրման կամ այլ գործողություններ անեն, նաև հանրային վարքականon է փոխում եւ նաև իհարկե մեր համապատասխան պողակի աշխատակազմի միջոցով ենք փորձում ժամանակին արձագանքել խնդիրներին, այսպես կարող եմ ասել, այս պահին բավականին այդ մոնիտորինգային համակարգը աշխատում է, որպեսզի որևէ լուրջ ու մեծ վնասից խուսափենք եւ կարողանանք ժամանակին կանխել, բայց այն, որ հանրությունն էլ պետք է ուշադիր լինի եւ ժամանակին ահազանգի, այս խնդիրն էլ շարունակում է մնալ։ Ինչ վերաբերում է մոդուլային կենտրոններին, այո, ճիշտ եք, Զորաց քարերում եւ Խնձորեսկում, Զորաց քարերում արդեն կավարտվի, այս պահին նաեւ Լոռի Բերդի մոտակայքում է տեղադրվում բջնի մոտակայքում եւ կարծում եմ, որ առաջիկայում մեր քաղաքացիներն ու զբոսաշրջիկները կկարողանան գնահատել ինչքանով է դա հարմարավետ եւ նախատեսում ենք շարունակել հաջորդ տարի եւս 2 մոդուլային կենտրոն է բյուջեով նախատեսված եւ մենք փորձում ենք այնպիսի վայրեր ընտրել, որը նաեւ զբոսաշրջային գրավչություն կհաղորդի եւ հուշարձանների հանրահռչակմանը կաջակցի։ Վերին Խոտանանի եկեղեցու մասով մենք արդեն իսկ խոսել ենք եւ ձեր կողմից գրությունը ստացել ենք, քննարկվում է դա մեր առաջիկա ծրագրերում ներառելու հարցը, պետք է հիշեցնեմ, որ հուշարձանների ոլորտում վերականգնման ուղղությամբ պետության բյուջեն 21 թվականի համեմատ աճել է ավելի քան 620%-ով, այնպես որ միջոցները բավարար են ու մենք կարողանում ենք տարվա ընթացքում մեր տարբեր հրատապություն պահանջող աշխատանքների ուղղել։ Շրվենանցի դպրոցում ես ինքս եղել եմ, իսկապես դա մի հրաշալի կառույց է 1902 թվի եւ այդտեղ կային նաեւ շատ լավ գաղափարներ, մենք այդտեղ այցելել էինք Քոաֆի հետ եւ կար նույնիսկ գաղափար, որ գուցե այդտեղ լինի որոշակի նաև կրթական կենտրոն ու կարծում եմ պետք է փորձենք նմանատիպ լուծում գտնել, որպեսզի այդ վայրը ապրի եւ նաև բնակավայրի զարգացման խոսքը ոչ միայն գնա շենքի վերականգնման պահպանման մասին, այլ նաև այնպիսի միջավայր ու բովանդակություն ստանալու, որ դա բնակավայրի զարգացման ծրագիր դառնա եւ կա հետաքրքրվածություն առաջիկայում կարծում եմ կքննարկենք եւս մեկ անգամ։ Ծիծեռնակաբերդում անում ենք անհրաժեշտ աշխատանքները, դրանք բնականաբար շարունակվում են, ես ինքս ամեն շաբաթ լինում եմ հուշահամալիրում, որպեսզի տեսնեմ ինչպես են աշխատանքները ընթանում։ Ամբողջ ընթացքը վերահսկվում է մասնագիտական համապատասխան կազմի կողմից, որը թե տեխնիկական հսկողություն իրականացնող, թե հեղինակային հսկողություն իրականացնող անձինք են եւ թե նաեւ գիտամեթոդական խորհուրդն է, որտեղ որ ներառված են ոլորտի մասնագետները։ Գիտեմ, որ շատ են մանիպուլյացիաները եւ դրանք հենց այդ բառով էլ կոչում է մանիպուլյացիա, որտեղ իրականում այնինչ արվում է հիմա Ծիծեռնակաբերդում մույթերի վերականգնման հետ կապված նորություն չի տեխնոլոգիական իմաստով նաեւ 2015 թվականին այդ նույն տեխնոլոգիայով ուրեմն իրականացվել է հուշասյան վերանորոգումը
նույն տեխնոլոգիայով։ Եվ բնականաբար այս նույն տեխնոլոգիական լուծումները շատ երկար ու մանրամասն քննարկվել են գիտամեթոդական խորհրդում։ Գիտեք, այնտեղ որտեղ ես մասնագետ չեմ, ես լսում եմ մասնագետներին։ Եթե մի խումբ մասնագետներ բազմաթիվ քննարկումներով ընդ որում հուշահամալիրի հեղինակը առաջարկել են լուծումներ, ընդ որում այդ լուծումները առաջարկել են ոչ թե միանգամից, այդ լուծումները առաջարկվել են բազմաթիվ հետազոտությունների արդյունքում։ Այդ թվում ուլտրաձայնային, ամենատարբեր նոր տեխնոլոգիաների կիրառմամբ, որոնք ցույց են տվել սալերի վնասվածության աստիճանը, դրանց փոխարինման հնարավորությունը եւ բազմաթիվ այլ բաներ, եւ սա ուղղակի նշանակում է, որ կներեք, ես կամ դուք կամ որևէ մեկը կարող է մարդիկ տարիներով, ամիսներով աշխատեն ինչ-որ նախագծի վրա, մենք 5 րոպեով գնանք անցնենք կողքից եւ կարողանանք եզրակացություն տալ այդտեղ ինչ է արվում։ Դա ուղղակի լուրջ չի։ Լուրջ չի եւ մենք պետք է դադարենք այդպես վերաբերել մեր իրականության կարևորագույն խնդիրներին, իսկ ծիծեռնակաբերդը մեզ համար կարևորագույն հուշահամալիր է ու այնտեղ նույնիսկ մինչեւ մի միլիմետր որևէ բան անել է, այդ մի միլիմետր փոփոխությունը անցնում է համապատասխան ընթացակարգ։ Հիմա մենք ունենք հետեւյալ պայմանավորվածությունը՝ 3 մույթերում աշխատանքը կամփոփվի եւ դրանից հետո մենք եւս մեկ անգամ գիտամեթոդական խորհրդում կքննարկենք շարունակությունը հաջորդ ուրեմն մույթերի հետ կապված աշխատանքների մասով եւ ցանկացած մեր քաղաքացու, որ հետաքրքրվում է մտահոգ է, ուզում է ներկա լինել տեղում, ես հրավիրում եմ, կարող են նույնիսկ ինձ հետ գալ այցի եւ ներկա լինել բոլոր այն մասնագիտական քննարկումներին, որոնք որ մենք տեղում ունենում ենք ամեն անգամ, նաեւ խոսելով այդ բոլոր կառույցների ներգրավվածությամբ։ Եվ եւս մեկ անգամ ասում եմ ու խնդրում եմ այս եթե դեռևս այդ տարածվում է, այդ ապատեղեկատվությունը առնվազն դադարեցնել, հուշահամալիրը բաց է, թանգարանը բաց է, բոլոր աշխատանքները կազմակերպվում են այնպես, որպեսզի դրանք երբևէ չխանգարեն որևէ այցելուի մուտքի։ Եվ մինչև ապրիլ, սա էլ եմ հատուկ ասում, որտեղ գիտեմ, որ սա էլ է մանիպուլացվում, մինչև ապրիլ այս պահին սկսված աշխատանքները ավարտվելու են։ Շնորհակալություն, կարճ արձագանք եմ։ Տիկին նախարար դպրոցաշինության մասով ասեմ, շատ գյուղերում տրամաբանությունը ընկալում եմ, որ կոնկրետ ընտրվում է մի գյուղական բնակավայր, որտեղ կապիտալ կառուցվում է նոր դպրոց եւ կողքի դպրոցներին, ինչպես դուք ձեր խոսքում բազմաթիվ անգամներ նշել եք, որ համապատասխան տրանսպորտ կտրամադրվի եւ երեխաները պատշաճ ձևով կգնան իրենց ուսման վայրեր եւ կվերադառնան տուն, բայց խնդրում եմ եւս մեկ անգամ ձեր ուշադրությունն եմ ուզում գրավել եւ խնդրում եմ եւս մեկ անգամ դիտարկեք Կապան խոշորացված համայնքի Դավիթբեկ գյուղի դպրոցի հարցը։ Հիմա Արցվանիկ բնակավայրում կառուցվում է դպրոց, Չնաշխարհիկ դպրոց է կառուցվում, սակայն Դավիթբեկը լինելով սահմանամերձ եւ բավականին հեռու լինելով Արցվանիկ գյուղից եւ գյուղը բավականին համեմատած Կապանի մնացած քաղաքներին բնակեցված է, պատմություն ունեցող գյուղ է, ես չեմ ուզում էմոցիոնալ խոսք ստանում էմոցիոնալ տրամաբանության մեջ, այլ տեղում գործնական գյուղի դպրոցը նորմալ պայմաններ ունի եւ մի փոքր վերանորոգման արդյունքում կարծում եմ հնարավոր է գյուղի դպրոցը նաեւ մնա որպես դպրոց։ Ես գրեթե բոլոր գյուղերի ստանում եմ նման առաջարկներ, որ գոնե մեր գյուղի դպրոց մնա, ես այդ տրամաբանության մեջ չեմ ասում, վստահեցնում եմ ձեզ, խնդրում եմ եւս մեկ անգամ ձեր ուշադրությունը այդ մասով եւ եթե այնուամենայնիվ նախարարությունը մնա այն կարծիքին, որ երեխաները պետք է Արցվանիկում գնան դասապրոցես իրականացնելու դպրոց, առաջարկում եմ գոնե Դավիթբեկ գյուղի դպրոցը որոշակի կրթական ծառայություններ մատուցի կամ նախակրթական ծառայություններ մատուցի, որովհետև իսկապես գյուղը պատմություն ունի եւ գյուղում էլ շուտով տուն-թանգարան, Արամ Մանուկյան տուն-թանգարան է նախատեսում կառուցվել։ Կարծում եմ գյուղի ակտիվությունը եւ գյուղի բնակչության մասով հնարավոր է խնդիր ունենանք, եթե դպրոցը աշակերտները հաճախեն Արցվանիկի դպրոց։ Շնորհակալություն։ Ճշգրտող հարցեր, եթե կարելի է, դուք ասում եք բավականին հեռու, ինչքան հեռու է, որովհետև ցենց ցավոք այդքան մեծ չէ։ Երևի 15 կիլոմետր, 10-15 այնքան, որ կիլոմետր։ Հայաստանում կամ Երևանում ապրող
յուրաքանչյուր ծնող իր երեխային տանում է։ Դրա համար միայն ճանապարհը չեմ խնդիր որպես մեջբերում, նաև հաշվի առնելով սահմանամերձ գյուղը եւ ինքը Կապանի շատ բնակեցված գյուղերից է եւ իդեպ լավ հուշեցիք, պարոն Գաբրելյան, նաև ուզում եմ նշել, որ Արցվանիկում բնակվող ամեն անձի մասով Քաջարանի պղնձամոլիբդերային կոմբինատը աջակցություն է փոխանցում ամեն անձի մասով։ Եվ ես այդտեղ էլ եմ ռիսկ տեսնում, որ նաև դպրոց գնալու արդյունքում Դավիթ Բեկցին հնարավոր է օրինակ տեղափոխվի Արցվանիկում բնակվելու, ինչու՞ չէ նաև կօգտվի այդ աջակցությունից։ Այդտեղ բազմաշերտ է խնդիրներ, դրա համար խնդրում եմ եւս մեկ անգամ դիտարկեք այդ առաջարկը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բանելյան, նախ ասեմ, որ մենք երբեք չկա որևէ առաջարկ, որը չեն քննարկում եւ իհարկե ձեր այսօր հնչեցրած դիտարկումներն էլ բնականաբար կքննարկենք մեր առաջիկա աշխատանքային խորհրդակցության ժամանակ։ Ես ուղղակի պետք է հիշեցնեմ, որ մենք խոսում ենք ոչ միայն շենքի մասին, այլ խոսում ենք ընդհանուր կրթական միջավայրի եւ հնարավորությունների մասին եւ մեր նպատակն է ապահովել, որպեսզի մեր յուրաքանչյուր բնակավայրում բնակվող երեխա ունենա այդ հնարավորությունը։ Եվ գիտեք, երբ որ մենք խոսում ենք գյուղերի դատարկվելու մասին, շատ կարևոր է, որ մենք այս պահին վիճակագրություն նայենք վերջին տարիներին եւ տեսնենք քանի ընտանիք է, որ ինչ որ մի պահից սկսած լքում է գյուղը, որպեսզի տեղափոխվի ավելի մեծ բնակավայր, որտեղ իր կարծիքով կա ավելի նորմալ կրթական միջավայր ու հնարավորություն իր երեխաների համար։ Իրականում սա շատ ավելի հաճախ է տեղի ունենում։ Եվ եթե մենք նայում ենք, օրինակ, Լոռու մարզի որոշ գյուղեր, նայում ենք նույն Սյունիքի մարզի որոշ գյուղեր, ես ակնհայտորեն տեսնում եմ, որ ինչ որ մի պահից սկսած երեխաները, որպեսզի գնան այլ դպրոց, այլ հնարավորություն ունենան, ընտանիքները տեղափոխվում են։ Այս ծրագիրը այն մասին է, որ ոչ մեկ ոչ միտեղ չտեղափոխվի, որ մարդիկ ապրեն իրենց տներում եւ իրենց երեխաներին հասանելի լինի որակյալ կրթությունը, որտեղ պետությունը ասում է կարիք չկա լավ կրթության համար ինչ որ միտեղ գնալ, դա հենց ձեր տանը ձեզ հասանելի կլինի։ Ես կկազմակերպեմ ամբողջ process-ը, նախ կստեղծեմ նոր դպրոց, կհագեցնեմ բոլոր հարմար պայմաններով եւ սարքավորումներով, կապահովեմ որակյալ ուսուցիչներ, կապահովեմ անվտանգ ապահով տրանսպորտ, ով որ ձեր երեխային կվերցնի, կտանի դպրոց եւ հետ կբերի։ Դուք կարիք չունեք ոչ միտեղ գնալ։ Ու ես չեմ հասկանում, ինչու պետք է այս պարզ լուծումը, որը մարդուն հնարավորություն է տալիս իր կենցաղը չփոխել, իր տունը չփոխել, իր աշխատավայրը չփոխել, իր միջավայրը չփոխել եւ միևնույն ժամանակ իր երեխայի համար նոր ու լավ հնարավորություններ ստեղծել, պետք է որևէ գյուղ դատարկի։ Գիտեք, ինձ գրում են նաեւ ծնողներ տարբեր գյուղերից, որոնք ասում են երբեք վերջապես այդ ծրագիրը մեզ մոտ անելու, որովհետև դա կթողնի ու կստիպի, որ մենք չտեղափոխվենք, որովհետև այս պահին մտածում ենք օրինակ գնանք ապրելու ուրիշ տեղում։ Եվ ես շատ ուզում եմ, որ մենք այս խոսակցությունը ինքներս մեր քաղաքացիների հետ ունենանք եւ կարողանանք բացատրել։ Ինչ վերաբերում է այն, որ Դավիթ Բեկում լինեն հնարավորություններ, լինի միջավայր, ոչ ոք դրա վերաբերյալ որևէ առարկություն չի կարող ունենալ։ Եվ մենք շատ մանրամասն քննարկում ենք նաև այդ բոլոր միջավայրերը համայնքի կարիքներին ծառայեցնելու։ Եթե այդտեղ կլինի նաև սոցիալական ձեռնարկատիրական գործունեություն, կլինի ժամանցային միջավայր, մշակութային, մարզական կենտրոն, որևէ այլ բան, մենք պատրաստ ենք համայնքի հետ քննարկել եւ համայնքի հետ միասին այդ խնդիրները նաեւ կարգավորել։ Այնպես որ եկեք պայմանավորվենք, որ մենք իհարկե հարցը կքննարկենք եւ փորձենք այս ընդհանուր տրամաբանության մեջ լուծում գտնել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, նախարար։